Նայեք, ասում են, այս երկու օր առաջ լսեցի, Ադրբեջանը 5 միլիոնի արտադրանք է տվել, ապրանք է տվել Հայաստանին։ Էսա մենք կսկսենք գյուղատնտեսական մթերք տալ Ադրբեջանին, արտահանել գյուղատնտեսական մթերք։ Հավատացեք, ձեր ցավը տանեմ, այդ գյուղամթերքը չի արտահանելու, ձեզ է արտահանելու Նիկոլ Փաշինյանը, ձեզ։ Եվ դուք դառնալու եք մեզ նման գաղթականներ, արտահանվածներ։ Թուրքը ոտը դրեց, այստեղից դուրս չի գա։ Ախր խաչը մերն է, զորությունը ես գիտեմ։ Այսքան արցախցիներս ասում ենք, դուք չեք ապրել, դուք չեք ապրել այդ թուրքի հետ։